Ա գնդակների հետ էր կապված խնդիրը ամենայն ավանականությամբ, այո։ Ոչ Գրուչկովին թույլ չեն տա վերադառնալ։ Առայժմ փոխածում Տուգանային հրապարակ։ Նարվալ գոլ! Գոլ! Ինչ գոլ է հեղինակը դարնում Սերով Գրիգորյանը! Անգամ ավենահաս Վալերիով իմեր կատին պրկել չկարողացավ, սա ուղակի փառահեղ գոլ էր, ուղակի փառահեղ, ինչ գոլ էր սա, վայելենք բարեկամներ, կրկնապատկերը մեզ շատ արագ հետևեց փոխացում, այնտեղ կար ի դեպ նաև գուցե կարոնների խախտում, շքեղ էր ուղակի, շքեղություն Սերոբ Գրիգորյան, շքեղություն ուղակի, շքեղագույն 1-0 Փյունիկ առաջ ասում հաշվի մեջ, հենց այս հաշվով էլ ամենայն ավանական